Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան։ Եղանակնին հետ բացելով։ Երեկ այդքան մռթնած կացավ, կացավ։ Ճաշից հետն էլ մի լավ անձրև եկավ, քշերախառը։ Ես առավոտը ցեքել անվի կացա, սիդե դե հենց վախտերը, խաշերը ձնածալում էլի, ասեց, սիրուն պահը տենամ, բայց թե ձնել չէր։ Ընդհանրապես, որ աշունքը կես ենք անում, հետո անձրևային ալում, ով ռաուդը ծեքել ա համբիր ա կենում, նա ա էդ հրաշք տեսարանը տենում։ Թե չէ, էդ անձրևնուց հետը, որ սա հեպլպլան արևը դուրս ա գալի, խատատ էդ խաշերի ձինը հալ ա գծում։ Դե որ սա հենց արև ա դուրս եկել, սաղիս տրամադրությունն էլ սրանից բաց ա ելել։ Ետ ուզում ենք մեր գործերը, քանի արև ա, քանի տքացնում ա այս աշունքվա արևը, մեր գործերը ծերանենք։ Դե լավ ա, որ սա հենց արևը շղշողին ա տալիս։ Ամպերը սաղ ետ են քաշվել։ Անձրևից հետը միշտ էլ արև ա ալում էլի, ասաց բանա։ Սաղ պարզ ա։ Իսկ պարզության հետ էլ մենք էլ մեր սիրտն ու հոգին պարզ պահենք էլի։ Իմ ուշքը հմի էս պահին մեղվանոցումն ա։ Մի քիչ հետը, մի քիչ էլ լավ կտքանա, հետո կգամ մեղուներիս հետ գործ կանեմ, ձեզ էլ ինձ հետ կբերեմ։ Մնչևը դե ստե եկա կոֆեի ժամը։ Կոֆեն անպակաս լի սաղիս տներից, քանի որ էդ ա դե գիտեք էլի, ոսկու գին ա դառել։ Ճամփա պահեմ մնչև նեփի։ Կոֆես եփեց, քլքլ թալե։ Մնչևը որ կոֆես կեփեր, սիրելի հետևորդներ ջան, ասեմ, որ երեկ որ անձրևը վրա էր կալել հենց, շատ խալին ու սառը անձրև էր, աչքս վախեց, ինչքան ծաղիկ ունեի, շփշփալ էի տուն բերի, բերի էդ միջանցքի սեղանի վրա շարեցի, հլա դեռ ձեզ էլ միացել էի կադրերը ստեղծել։ Էսա, էս կոֆեից հետը էդ կադրը կդնեմ, որ տենաք էլի, որ ճիշտ եմ ասում։ Ես խո սուտ բանն ասում չեմ։ Վերջը, հմ ես սիրուն բաժակս վիրունիմ, հետո գնամ իմ ծաղիկն ու կշտին կոֆես խմեմ։ Վերջը, սորել որ արևը տհե դուս էր եկել, հա, կամաց վիրունիմ գնամ էլի։ Էդ տուն բերած ծաղիկնին ոնց շփշփալ էի, տուն էի բերել, դե հենց շփշփալ էլ տարա դուս բալկոնումս շարել եմ։ Գնանք։ Էս էլ իմ ծաղիկները, որ տուն բերի ու անձրևից, ցրտից փրկեցի։ Մի գիշերվա ընթացքում կարա փչանա էլի, սիրելի հետևորդներ ջան, դրա համար պետք ա շատ զգուշ լինենք, նրբանկատ լինենք մեր պահած, պաշտած ծաղիկների նկատմամբ։ Մի հատ էլ պտտվենք իրար շուրջ։ Ահա, սիրուն, սիրուն։ Որից հետո խնամքը կանեմ, կսրբեմ կողքերը ծաղկամանի, մի հատ էլ կջրեմ։ Տերևների փոշին, որը վերցնելու ա, կվերցնեմ։ Հետո լուսամուտի գոգերին կտեղավորեմ։ Դե գիտեք, մանավանդ սեփական տներում էդ վիճակն ա լինում։ Բոլորը տեղափոխում ենք լուսամուտի գոգեր։ Դեռ թաց ա զանգակի թուփը, բեգոնիայի թուփը։ Էս էլ իմ ծաղիկնին, որ ետ բերի շփշփալ է, բալկոնի կահումը շարեցի։ Ահա, բայց մին բաժակս ստի վեր դնեմ։ Էս ինչ էլ հարմար էր, էս ծաղկամանի գահը։ Ահա։ Մի քիչ ստի արև կողկանեն ծաղիկնիս։ Էսա կոկոմը բաց կլի, սպիտակ զանգակն ա։ Բեգոնիա են կախված տեղը, դպա արևն ա մարել, էս կռան վրա չեմ կախ գցել էլի, թող դա էլ մի լավ արև կողանե։ Գիտեմ ոչ, կարող ամ էլ տենանք ռիգունը տուն տանեմ, քանի որ ռգները ցուրտ ա անում էլի։ Մտիկ էլ չեմ արել, լալվարը ձնել ա, թել է ձնել չի, բայց թե ձնելու վրա ա։ Էսենց սիրուն արև կողանեն։ Մի քանիսն էլ էս մի ղրաղին ա, դե կոֆես հովացավ, գնամ խմեմ։ Մտահան չենք անում, մի պատ առել հաց ուտենք, նոր գնանք գործ անելու։ Ջան, ստի են ասել էլի, վայ, չուտող եմ։ Պահ, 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 պահ։ Տողլի ստի և իդ հանում է։ Ձեզ էլ հավես եմ բերում, որ սոված գնանք որ գործ անելու։ Ասել ա սողին սաղ սուտ ա։ Սոված սարդել կա։ Էս երբ նաշխեր չի արի, սենց էլ ա սիրում, սենց էլ կուտվի։ Սիման էլ ստի ա, ինքն էլ ա ճամփա պահում, Սիմուլյա։ Էս էլ թողունք հովանա, նոր կտեղավորենք։ Դե գնանք մի պատ առել հաց ուտենք, սիրելի հետևորդներ ջան, ու նոր գործ կանենք։ Ասում ա, առաջ մենք, հետո մերոնք։ Գնացինք, Սիմա, արի։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, մտիկ անելով մեղուներիս եկել եմ հասել ստի։ Ծուխը հատել ա, ասի մի հատ էլ ծուխը սարքեմ, էլի։ Էս թղթիցը ավելացնեմ։ Քանի որ այն մի կորը շուտ ա շվաքն ընկնում, էլի, դեղ ցնքին շվաք անում, դե գիտեք արդեն։ Մնացել ա էս կռան երեք հատը, ընդի էլ որ մտիկ եմ արել, փառք Աստծու, գոհ եմ։ Եթե սենց շարունակվի, շատ լավ կլի, շատ գոհ կլիմ, Տեր Աստծոց, հա։ Քաղցր աչքով մտիկ անես իմ մեղուներին։ Ինձ էլ, իմ հետևորդներին էլ, աշխարհը խաղաղ լինի։ Մենք էլ հասարակ մարդիկս կարենանք էլի մեր գործերը անենք, շենացնենք Աստծու պարտեզը։ Դե հենց ա էլի։ Լախորացեք, կտենաք, որ ես ճիշտ եմ ասում։ Քամի էլ ա, բայց թե ես իմ գործն արի, այդ քամին այդքան էլ սառը չի, քիչ ա սառը։ Էս ծուխն էսա կլի։ Մենակ մի հատիցը չեմ գոհ, էդ էլ ես իմ, բալի թե դա էլ աշխարհ ընկնի էլի։ Էս իմ գիշերային թագուհու թուփն ա, որ ստի դեռևս կա, մինչև ցրտեր ինքնիլը դատի կենում ա։ Էս վրի բալի շվիր ունիմ, էս կռանը դնեմ։ Ասեմ, որ բրդի բալիշ ա։ Հետո էս շորը ճռճռալ է, ետ քաշեմ հլա։ Կուկուներ, աղջիկներ, էս ոնց են կպցրել, պահ, պահ, պահ։ Էս գանձ ա, գանձ, էս կտորը մոմապատ, սիրելի հետևորդներ ջան։ Տեղովը գանձ ա։ Վերջապես էս երկաթը բերի, որը նախատեսված ա մեղուների համար։ Հիմի էնքան ղայմ են կպցրել, պոկելու հնար չկա։ Դե քանի որ ստի էր, էլ գնացի ոչ տուն դանակ բերեմ, էլի, ես միշտ դանակով եմ պոկում։ Էս էլ էդ դեղերն ա, որ ատամի չոփիկով անց էի կացրել ստի, կախ արել, հիմի սրանց դոզան անց ա կացել, էս պետք ա հանեմ։ Էդ սաղինը հանել եմ, հիմի իտի վերջումը կհվաքեմ, էլի, ծուխս էլ ծուլ ելավ։ Ահա, պահ, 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 պահ։ Երկաթի պես կպցրել են։ Դե մեղունին առաջին են ըլում, արդեն կամաց վրա են հվաքվում էլի, որ իրար ճիտ անեն, ձմեռացնեն։ Մեղուները քնում չեն, սիրելի հետևորդներ ջան։ Իրանց քնիլը, էդ պահը պատկերացնում եք, վայրկյանից էլ քիչ ա։ Մի պահ կանգ են առնում, միայն այն աչքներում կպցնում են, հետո ետ սկսում են աշխատելը։ Ստի բայց տեղ կար այ տակին։ Էդ լիստն էլի վեր էր ընկել։ Էս էլ տիմ հանել ճարս կտրած, որ ձեռս էդ դրանքումը տեղը լի։ Սրանց վրա լավից, վատից մեղրը կա, նորը տյանը սկսվում ա իրանց ձմռվա պայոկը։ Մնի տեղն էլ երկու հատ էր, վեր էր ընկել։ Քանի որ մեղուները աշխարհի ամենամաքուր արարածնին են, էս աշխարհի, էս մոլորակի վրա։ Բայց թե վախտ էլ ըլում ա, ոնց որ իսանությունումը սրանց միջին էլ ա փնթի-մնթի ռաստ գալի։ Յոմ ենք տանում էլի։ Քոմակ ենք անում, սվորցնում ենք, դաստիարակում ենք, այսինքն մենք ենք մաքրում, հետո մեղուն կամաց սվորում ա, որ պետք ա իր բունը մաքուր պհե։ Ոնց որ մենք մեր տունու տեղը, մեր տան շեմքը պետք ա մաքուր պհենք, չէ՞։ Էս էլ պոկեցի։ Ա, սրա վրա ձու կա դեռ։ Մալադեց, մալադեց, կարմիր ձու ա, դուս կգա։ Էս իրանց պայոկն ա, սիրելի հետևորդներ ջան, ահա, տեղը տեղին։ Պայոկը պետք ա ալի։ Ուրեմն քանի ռամկի վրա մին, 2, 3, 4, 5, 6, 7, հլա դեռ ստի էլ 9։ 9 ռամկի վրա իրանց պայոկը սաղ ձմեռը կուտեն ու կուտեն։ Բայց ասեմ, այդքան էլ ագահաբար չեն ուտում, խնայողաբար են ուտում, սրանց նմանը չկա։ Էս գանձեր են, գանձեր, Աստծու պարգև են։ Մի կասեք, էդ խի ա մեղունին քիչ։ Ես էլ ասեմ, էն ինչ տնգաց։ Նոյեմբերյան աղաշերիցն եկավ, էն կռնիցն եկավ։ Հա, էդ հեչ։ Մենք մեր խաղաղ գործն անենք։ Տենում եք, որ ստի էլ կա մեղրը լիքը։ Ահա։ Էս իրանց բերածն ա, հա։ Ոնց իրանց անարատ մեղրն եմ ես վիրունում, հենց էլ իրանց մար անարատ թողում եմ։ Ախպերափայ ենք անում, հլա մի բան էլ իրանց փայն շատ եմ անում, էլի։ Հա, ասեմ, թե խի են, է, մեղունին քիչ, կամաց վրա են հվակվում, հետո մանավանդ հենց այս արևոտ օրերին սաղ դուս են դառնում, գնում են գործի, գնում են հանդը վերք ու բարիք բերելու։ Ստի ծաղկափոշի կա, ես մին համտեսեմ, պետք ա մատս թաց անեմ, որ կարեն անվիր ունիմ, էլի։ Դեղին, համով, կիսաթթու, կիսաքաղցր։ Օй, ես պետք ա պոկեմ, է։ Սաղ ամառմատներով պոկեցի։ Էս մնի վրա քանի որ ձու ա ելել, մեղունին դուս են եկել, հետո ստի մեղրը քիչ ա։ Էս մտիկ անելու նպատակը նաև այն էր, սիրելի հետևորդներ ջան, որ կամաց ես էլ դասավորություննի տամ էլի, իրանց քոմակ անեմ, լիքը ռամկենին իրանց տամ, կիսատ պռատնին ետ բերեմ։ Էս մի ետ տին բերել, մի նստի վեր դնեմ։ Սիմա, եկել ես աղջի, մի ասում եմ աղջի, քրքրվիս դու։ Հա, դե բան չկա։ Ասում են, որ դե հենց ա ալում, տղին աղջկանում են դնում, լավն ա ալում, երկար ա ապրում, առողջ ա ալում, օգտակար ա ալում։ Դե խոսքը կենդանիներին ա գնում, էլի։ Կարող ա մարդկության միջին էլ կա տհե բան։ Ահա, էդ էլ դուք ասեք։ Ջան, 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 արևը շողշողում ա։ Աղջիկերքս աշխատում են։ Լավ ա, շատ լավ ա։ Էս լառայժմ երև երեսը կպտտեմ սրան։ Սենց էլ ալում էլի, որ շուռուման ենք տալիս։ Կամաց հասնում ենք բունը։ Մեր մանիկ, դուս են դառել գնացել հանդը։ Գիտեն է, սա ձմեռ ա գալի, ձինը դռանը չոք հիլտի։ Ինչ տին ուտել, պետք ա ապահովել, ինչ է։ Ստի լավ կարմիր ձու կա, փառք Աստծու։ Էս վերջերս նկատեցի, որ սկսում են ձվելը, մեմեն էլ առանց ձեզ եմ էլի մտիկ արել։ Հրես են մերը, էս հերվա մերա, կապույտ չի ճակատը, սրա ճակատը կանանչ ա։ Լավ ա։ Ձվե մամուլիկ ջան, թագուհի ջան, աննման գանձ, հրեշտակ։ Մուա! Էս մի իրանց ամենախելոք վախտն ա։ Պուպուշներ, պուպուշներ, հա։ Էս սեզոնին, էս շրջանումը շատ խելոք են ելում իրանք արդեն։ Քանի որ մեծամասամբ նոր դուս եկած մեղունին են, հետո էս աշուն կուռը իրանք գզազատ չեն ելում, հանգիստ են ելում։ Հանգստանում են, որ ձմեռն էլ հանգիստ անցկացնեն Աստծու հաջողությունով, խերով, բարով, հետո գարունքն սկսեն թափով աշխատելը։ Հա, լավ ա, լավ ա, շատ լավ ա։ մեղրը կա, իրանք կան, ցավուցեցը վերացել ա, մերն իմ Աստծու զորությանը պահ է ու պահպան է իմ մեղվանտանիքները, քանի որ էս իմ մար երազանք ա, հոբի ա, կյանքի իմաստ ա, իմ առօրյա կյանքն ա, իմ երջանկությունն ա, սիրելի հետևորդներ ջան։ Համ էլ ձեզ էլ իմ հետ բերում եմ, ստի զբաղացնում եմ էլի։ Իբան սվորում ենք, մնինդիր ա գալի, մնինդիր չի գալի։ Հա, փառք Աստծու, լավն ա։ Ահա, հլա աս մնի վրա տենանք ինչ կա։ Ճիշտ ա, մի քիչ իմ սրտի չի ձվում, հմի պետք ա ավելի շատ լեր ձուն էլի, բայց մենակ մի հատի վրա ա։ Բայց մի 20 օր աղակ էդ մի հատի վրա էլ չկար։ Ողմ են ջանը սերնգել։ Ասե ես ինչ տիլիլ, աշխարհը փոխվում ա էլի։ Բնությունն էլ ա փոխվում, վախեի, բայց մի նրանց միջին էլ կա կարմիր ձու։ Ահա, էս էլ ստի դարդա կա, քանի որ էս գարունքվա նեկտարի հմար ա։ Հմեն են նեկտար բերում, ծաղկափոշի բերում, հրես են տոտիկների վրա դեղին դեղին։ Տենաս էս որդեն են բերում, էս ինչիցն են բերում։ Դե աշունքվա ծաղիկնին կա, հլա դեռ քրիզանթեմնին ծաղկ էլ չի։ Կոկոմնին նոր ա բացլում, դեռ հլա քրիզանթեմիցն էլ տին սրանք ծաղկափոշի բերել։ Էս ստի դեռ կարամ թողում վախտը չտեղ փոխանելու, կամ էլ ղաքին մի հատ ուրիշը դնելու։ Էս էլ հե, մի հատ էլ եմ համոզվելու մաստուգում, էս ծանդրն ա մեղրով։ Լիլլա Միշել ա ծալեն հե, ոտք քաշեմ։ Օխայ, մուրազ ա, մուրազ։ Ինչ անեմ, բերեմ դուք էլ ոտք քաշեք։ Բերեմ, բերեմ, բայց թե կացեք, մայրը վրին բերեմ, որ թաքուհուն էլ տենաք էլի։ Փեսայ։ Եկա։ Մի հատ ինչ ելավ թաքուհին։ Հա, ճիտ արին, պհեցին, ծածկադմփոց արին, բայց կարմիր ձուն երևում ա, հրեն են նայ։ Քանի որ արևը լավն ա, քամին էլ տաքոտ ա, ուրեմն լալ վարը ձնել չի։ Էս մի կուրն էլ ա ձված։ Մորը պհեցին։ Դե լավ, դե որ իրանք մորը պհեցին, ես էլ տանին պհեմ։ Թե չէ ինձանի կնեղանան, էլի։ Փառք Աստծու։ Ծուխս հատավ։ Ի, էս թուղթն էլ են գդա շուտ ա հատնում։ Սիման մրեղ ա մտել։ Ինչ էլ ա թուղթը։ Հրեն ընդի մրեղ ա մտել, երևում ա, գիտեմ ոչ։ Արևն իմ աչքերը ծակում ա, ես ձեզ տենում չեմ էլի։ Էնքան գիտեմ էկրանն ըտի ա, դուք ըտի եք, էդ մի կրանն եք։ Բայց դե գիտեք էլի, որ արևը օգնում աչքերը ծակում ա։ Պատի ճուտերն երևում սաղ, այսինքը լավ չի երևում էլի։ Հա, գործս որ պրծնում եմ, գնում եմ տուն, մնել էդ վաղտ ա աչքերի սղաքին աստղերը դեստեն գնում, հետո կամաց աչքերս վարժվում ա ամեն մի ինչին։ Դե արևի ուլտրամանուշակագույն ճառագայթն ու ազդեցությունն ա դա էլի, սիրելի հետևորդներ ջան։ Թե չէ փառք Աստծու, տեսողությունս լավն ա։ Այ, ստի դու կացի, վեր չընկնիս։ Ստի ես դասավոր եմ, էլի։ Նա դուք դենը գնացեք։ Դենը, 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 սրտակտորներ։ Էն երկու հատն էլ թե մտի կարի, արդեն ճուտերի կերի ժամն ա եկել։ Բա, մի առ պապ գործ ունիմ, ինչպես միշտ։ Էս երկաթերլամին ստի դնեմ։ Էս լավն ա։ Հա, էս մի հատը բերեմ ստի ետիկուրը։ Դեռ նոյեմբերը ղակնուս ա, մնել տիմ դասավորություննի տալ էլի։ Էս ոնց էր ստի, զրիցով չլիմ սխալ բան անեմ։ Հա, ճիշտ էի դրել, ճիշտ։ Ապրի ձեր Անուշկան, ապրի, դուք էլ։ Ահա, սե հենց, սել էս։ Էս էլ հորով մորով արինք։ Մինչև ձմռնան ալեմ հետ էլ բաց կանեմ։ Ինչքան վախտեր բաց չէի արել, կարոտել էի մեղուներիս։ Առանց ձեզ որ մին եկա գործանելու, ինձանից անկախ մինը սկսեցի երգելը։ Կարոտել եմ, կարոտել եմ, կարոտել եմ, կարոտել եմ։ Բա, այ թեն ճանջիկյարո, պետք ա օգ մինն իրա բռնած գործն անե։ Երգով, խաղով, տաղով, սազով։ Ես էլ լավ թաղենք։ Ահա։ Սիման թին գնա տվել ընդի։ Սիրելի հետևորդներ ջան, այս երկու հատն էլ առանց ձեզ մտիկ անեմ։ Թե չէ որ թողում ժամեր կտևա։ Հլա Սիմայն էս ոնց հա թագավորի պես թինգը տվել, էս կանանչ խոտերի միջին։ Կերած, կուշտ, սիրված ու հարգված, էլ չասեմ, որ սպասված, քանի որ դուք էլ եք իրան արդեն սիրում, դե գիտեմ էլի։ Մոտիկանանք մի քիչ էլ մոտիկից տենանք, էս մի քոլն էլ ոնց որ իր ամա հով հարելի։ Կուկլա, կուկլա, թագավոր, թագավոր տղա։ Ջան, ստեն ասել էրնակ քեզ։ Դե լավ գործը շարունակեմ։ Սիրելի հետևորդներ ջան, մեղուներին մտիկ անելը պրծել եմ, հետո էս տեղի էս լենտերը որ հանել եմ, ստի վառեմ էլի, քանի որ դեռ լափետի պեչը վառում չեմ, էս էլ ամեն դեպքում դեղի հետքեր կլի վրին էլի, ուզում էլ չեմ տանիմ, աղբը գձեմ։ Հետո մտածում եմ, ասում եմ, որ էսը հենց վառեմ, էս ծուխն էլ, էս տարածքը կմանրէազերծե էլի։ Համ կմաքրվի, համ կմանրէազերծե, ի խոսքով լիքը լավ բաներ։ Բայց կարելի է մի հատ կոֆե խմել։ Ինչ կասեք, գնանք կոֆե խմենք, սիրելի հետևորդներ ջան։ Էս ստի կծխա, էս տարածքը, էդ տզեր մզերիցը կմաքրե։ Գնացինք կոֆե խմելու։ Եկել ենք կոֆե խմելու, սիրելի հետևորդներ ջան, արևը շարունակվում է։ Քանի որ մեղուների հետ գործ եմ անում, դե ասած կրիմ կհիշեք էլի, որ մատներս լրիվ մոմը կպչում է, դեռ կայ, թևերս կշտեցի մի լավ, հեղուկ օճառով լվացվեցի, էդ իմ սիրելի, թևերս էլ էդ կշտածը ետ քաշեմ, հետո կոֆեն վրին դնեմ։ Էս էր տես սիրուն բաժակը բերի, կոֆես էլ հասել ա ամանի տակը, բայց առաջ ջուրը տիմ լցնել, ուշքս կոֆե ունա։ Հա, Սիմա, գալիս ես։ Այ, Սիման էլ ա եկել կոֆե խմելու։ Սիմոչկա ջան, աչքից նգնում եմ, թե չէ, ձենաձենով գալիս ա, կոխտա։ Ստակն էլ քերենք, մի տսլիսոր գործի տեղից գալիս կոֆե էլ բերեմ։ Էս կտանի լվանալու, համ էլ աչքիս առաջին կլի, կհիշեմ, որ կոֆեն հատել ա, մինչև կոֆեն էփի, Սիմոչկան սիրենք, բայց մազը վեր ա գալիս, սիրելի հետևորդներ ջան, դե աշունքա, ռեսիապոյ կուսյաթին, գանձ ա, գանձ, գանձ, ծոմ դրնել ա, ծանր քաշային տղայ ա, դե գնա, ինքը ուտելիք ունի, ուտում ա։ Կոֆեն մենք կխմենք, Սիման իրա ուտելիք կուտե, բայց էլ գործեր ունեմ էլի, ճուտերի կերի ժամն ա, կոֆեն խմելուց ետը, միջանցքի դուռը բաց ա, դուռը քամին տալիս ա, ջրջրացնում։ Հա, հետո կգնամ ճուտերի կերը կշղաղեմ ու կգնամ գործի, անվերջ գործ, սիրելի հետևորդներ ջան, մեղուների պես։ Մեղուները մեր մար վառ ապացույց են, որ պիտի աշխատենք, անդադար աշխատենք, ամեն բան աշխատելով է առաջ գնում, մարդը աշխատելով է գեղեցիկ, դա իզուր չի ասված, որ աշխատում ենք, մի հատ լա հետ տարեք, երբ որ լվացվում եք, մի հատ հայելու մեջ ձեզ նայեք, եթե նկատեք, կտենաք, որ ձեր աչքերը շողշողում են, ու եթե նման բաները հաշվի եք առնում, կտենաք, որ ձեր կյանքը շատ թեթև է անցնում։ Աշխատանքը գեղեցկացնում է մարդուն, դա ճիշտ է ասված, սիրելի հետևորդներ ջան։ Այս իմ կոֆեն, դուք էլ ձերը լցրեք։ Ես այստեղ, դուք այդտեղ, մեր կոֆեն վայելենք ու շարունակենք մեր կարևոր գործերը։